Ներքին գործերի նախարարության ոստիկանության Եղեգնաձորի բաժնի քրեական հետախույզները փետրվարի 9-ին օպերատիվ տեղեկություն էին ստացել, որ փետրվարի 7-ի ժամը 19-ի սահմաններում կեղծ արժույթ իրացնելու նպատակով օփել մեքենայով արփի բնակավայրի Աղավնաձորի շուկա կոչվող տարածքի տաղավարներ են գնացել Երևանի բնակիչ 2 տղամարդ եւ Միկին։ Նրանք մի տաղավարից 80,000 դրամի գնումներ են արել՝ վաճառողին տալով 200 դոլար անվանական արժեքով կեղծ թղթադրամ։ Նույն օրը կեղծ արժույթ իրացնելու վերաբերյալ օպերատիվ տեղեկություն է ստացվել նաեւ ոստիկանության Ջերմուկի բաժնում։ Երևանցի վերոյեշյալ անձինք փետրվարի 7-ին Ջերմուկ քաղաքի ըմպելասրահի տարածքում խոտաբույսերի արգու վաճառքով զբաղվող մի կնոջից 16,000 դրամի գնումներ են արել։ Վճարումը կատարել են 100 դոլար անվանական արժեքով կեղծ թղթադրամով եւ ստանալով 24,000 դրամ մանրադրամը հեռացել են։ Վայոց ձորի մարզային քնչական վարչությունում նախաձեռնվել է քրեական անվարույթ։ Փետրվարի 11-ին ժամը 14:30-ի սահմաններում Վայոց ձորի մարզի պարեկները տեղեկություն էին ստացել, որ օփել մագնիշի մեքենայի ուղևորները փորձել են Արենի գյուղի տաղավարներից կեղծ թղթադրամներով գնումներ կատարել։ Իրացնելով ստացված տեղեկությունները, պարեկները Երևան-Մեղրի ճանապարհին կանգնեցրել են վերոյշյալ օփելը եւ կեղծ թղթադրամներ իրացնելու հիմնավոր կասկածանքով ձերբակալել ու ոստիկանության Եղեգնաձորի բաժինը տեղափոխել Երևանի բնակիչներ 53-ամյա վարորդին, 37 եւ 25 տարեկան երկու ուղևորին, որոնք ամուսիններ են։ Անձնական խուզարկության վարորդի մոտ հայտնաբերվել է 100 դոլար անվանական արժեքով ակնհայտ կեղծ թղթադրամ, իսկ 37-ամյա ուղևորը հայտնել է, որ մեքենայում գտնվող պայուսակում կա 100 դոլար անվանական արժեքով 10 կեղծ թղթադրամ։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածքի, իսկ ձերբակալվածները կազմված փաստաթղթերի հետ ներկայացվել են Վայոց ձորի մարզային քնչական վարչություն։ Այդ ընթացքում Եղեգնաձորի բաժնի քրեական հետախույզները ձեռնարկած միջոցառումների արդյունքում պարզել են, որ նշված անձինք փետրվարի 7-ի ժամը 19:30-ի սահմաններում Նորավանքի շուկա կոչվող տարածքում նույնպես առևտուր են արել, վճարումը կատարելով 300 դոլար անվանական արժեքով կեղծ թղթադրամներով։ Բոլոր անձինք ներկայացրել են իրենց տրված կեղծ 100 դոլար անոնսները։ Ներքին գործերի նախարարության ոստիկանության Վայոց ձորի մարզային վարչության, Եղեգնաձորի բաժնի եւ Վայոց ձորի մարզային քնչական վարչության ծառայողների համատեղ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների եւ քնչական գործողությունների արդյունքում պարզվել է, որ 37-ամյա տղամարդուն կեղծ թղթադրամներն իրացրել էր մայրաքաղաքի խաղաղ Դոնի փողոցի շենքերից մեկի բնակիչը։ Փետրվարի 14-ին նա նույնպես ձերբակալվել եւ տեղափոխվել է ոստիկանության Եղեգնաձորի բաժին, ապա ներկայացվել վարույթն իրականացնող մարմին։ Խուզարկությամբ նրա բնակարանում հայտնաբերվել է 1 կեղծ 100 դոլար անոց։ 3 տղամարդիկ կալանավորվել են, իսկ 25-ամյա կնոջ նկատմամբ խափանման միջոց է ընտրվել տնային կալանքը։ Նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում փետրվարի 14-ին մայրաքաղաքի կողմի 2-րդ փողոցի տնից արգրավել է 100 դոլար անվանական արժեքով 46 կեղծ թղթադրամ։ Քրեական վարույթը շարունակվում է։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։